Հայ-ամերիկյան առողջության կենտրոնը հիմնադրվել է 1997 թվականից։ Կենտրոնը ուներ միակ նպատակը՝ հայ կնոջ առողջության ապահովումը, հիվանդությունների կանխարգելումը, մանավանդ կրծքագեղձի քաղցկեղի կանխարգելումը։ Մամոգրաֆիա բառը խորթ էր և օտար մեր հասարակության համար։ Ջանադիր աշխատանքի արդյունքում մենք կարողացանք հասնել նրան, որ մեր կանայք սկսեցին մտածել իրենց առողջության մասին և քաղցկեղի կանխարգելման մասին։ Շատ կարևոր է, որ մարդիկ հիշեն տարեկան մեկ անգամ հետազոտվելու մասին, այցելեն բժշկի և այդ բոլորը արվի ջերմ և շատ սրտացավ մթնոլորտում։ Իսկ այդպիսի մթնոլորտ մեր կենտրոնում բարեբախտաբար ստեղծվել է։ Մարդիկ այցելում են մեզ արդեն որպես մեր ընկերներ, և որովհետև ունենում ենք գրեթե 100%-անոց ախտորոշում, մարդիկ սկսել են վստահել մեզ և մեր կենտրոնը ունի հեղինակություն։ Քաղցկեղը բուժելի է, այն կարող ենք հաղթահարել ոչ միայն ամենավաղ փուլում, այլ նաև այն փուլում, երբ արդեն սկսել է ձևավորվել։ 19 հազար կնոջ կյանք կարողացել ենք փրկել մամոգրաֆիկ զննության արդյունքում։ Մենք կարող ենք խոսել նաև արգանդի պարանոցի մասին, որի կանխարգելման տեստը հիմնադրվեց մեր կենտրոնում։ Նաև կարողանում ենք կանխարգելել վահանաձև գեղձի քաղցկեղը։ Իր հեղինակությունը վայելած այս կենտրոնին մարդիկ պետք է վստահեն, հավատան, այն շատ ավելի հանգիստ և մեղմ միջավայրում հետազոտություններ կատարող, ինչպես նաև ախտորոշման համար բոլոր կարևորագույն սարքավորումներով հագեցած հզոր մի կենտրոն է, որտեղ մենք կարող ենք պատասխանել ձեր բոլոր հարցերին, իսկ կինը կարող է գալ և անցնել հետազոտությունների և կանխարգելման գործողությունների այս շղթան և ապրել հանգիստ։ Խնդրեմ, համեցեք, հետազոտվեք և ապրեք երկար։